Spruch nachher, wo wir 7 Jahre nächstig, wo nachher jetzt kannst du mir was mit ankam, der paar Gäne aus der Kindspartei rutschige, gerade ist der Arjuti mich als Gäne in der Dramie Gurzen kennenlernt, haben die Kummer, jetzt hätte ich dich. Danke, ich sage, jetzt hätte ich mich halb Ayo, bei Znaev, mit Geile, gerade wo Handy kommt, warte, ob er dich hat. Schade. Շնորհակալություն հարգելի գործընկերներ, այսօր կներկայացնենք պետական բյուջեի կատարման 9-ամսվա հաշվետվությունը։ Նախ ձեզ կներկայացնենք արտաքին աշխարհում զարգացումները, որոնք կապված են Հայաստանի Հանրապետության հետ, նաև Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումները, այնուհետև կանդրադառնանք հարկաբյուջետային քաղաքականությանը մակրոմիջավայրում, կներկայացնենք նաև բյուջեի կատարումը, այդ թվում եկամուտներ, ծախսեր, հավելորդ և կանդրադառնանք վերջում նաև պետական պարտքին։ Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրների տնտեսությունները շարունակում են դրական աճ ունենալ։ 2023 թվականի ամիսներ հիմնական գործընկեր երկրներում տնտեսական աճը շարունակում է մնալ դրական տիրույթում, սակայն որոշ երկրներում նկատում է աճի տեմպերի դանդաղում, որոշ երկրներում ունենք նաև արագացում։ Աճը զսպող գործոններ են շարունակում մնալ ռուս-ուկրաինական հակամարտության բացասական հետևանքներն ու կենտրոնական բանկերի կողմից կիրառվող դրամավարկային քաղաքականության խստացումները։ 2022 թվականի մարտ ամսից արագացող կնաճը զսպելու նպատակով գործընկեր երկրների կենտրոնական բանկերի կողմից շարունակում է իրականացվել զսպող քաղաքականություն։ ԱՄՆ-ում և Եվրոկոտում կնաճը շարունակում է մնալ բարձր սահմանված թիրախներից, Չինաստանում այն հասել է զրոյական մակարդակի, իսկ Ռուսաստանի Դաշնությունում երկրորդ երամսյակում թիրախային մակարդակից ներքև գտնվելուց հետո այն աճել է, գտնվելով թիրախայինից բարձր մակարդակում։ Ընդհանուր առմամբ 2023 թվականի 9 ամիսներին հումքային և պարենային ապրանքների միջազգային շուկայում գնաճը դանդաղում է։ Պայմանավորված դրամարկային քաղաքականությունների խիստ պայմանների պահպանմամբ, արժեշղթաների վերականգնմամբ և համաշխարհային աճի դանդաղմամբ, իսկ մետաղների գների դեպքում, մասնավորապես պղնձի դեպքում Չինաստանի թույլ պահանջարկով։ Մասնավորապես պղնձի կները նվազել են հաշվետու ժամանակահատվածում 5.4%-ով, մոլիբդենի կները աճել են 43.2%-ով, նավթի կները նվազել են 27%-ով, թեև վերջին ամսում այդ կները որոշակիորեն աճել են, պարենի կները նվազել են 14.6%-ով։ Ռուս-ուկրաինական